Ոնց էր երկում թուրքի կնիկը հայր սուրբ, շանախ չկա ձենը ականջից ես չի գնում, ինչ գեղեցկություն էր, սպրոցն էլ, ամուսինն էլ իշխան մարդու պես թիկնած, ձիերն էլ, երկն էլ, ինքն էլ, ոնց էր երկում, ոնց էր երկում. Ես էլ էր, որ լսող ունի ուլավ էր երկում։ Չէ, հայր սուրբ, ինքն իր համար երկում էր։ Կինը չէ, շնորք է չէ, աչքի պոչով նկատել էր, որ մենք ականջ ենք դնում։ Աչքի պոչով նկատել էր, ձիերը, ամուսինը, երկը, սպրոցը, ինքը։ Հայր սուրբ, ագրավի քո ձենով չես հիշի, ինչ էր երկում։ Երկն իհարկե լավ էր, ձիերն էր, ուռին էր, սպրոցն էր, այդ դրանից ավել են կա ճարտարապետ, որ արդեն քո ամուսնանալու ժամանակն է։ Հայր սուրբ, մի քիչ շուտ է, եվ առհասարակում հետ եմ խոսում, երկի։ Երկից էլ, սպրոցից էլ, այդ ամբողջ օրվա գեղեցկությունից էլ մի բան կա, որ մարդու խեղդում է, թշնամուտ գերազանցությունը, թշնամուտ սպանիչ գերազանցությունը հասկանալը, այդ արդեն պարանը վիզը տանցրու, որովհետև և նույն է թախիցն ու խելագարությունն են քեզ խեղդել, մի թուրքի կնկանը տեսել, կարավան է գնում, գնացք է գնում, իսկ ինքը նստել ու իր երկին է, մնացյալ աշխարի հետ գործ չունի։ Ես էլ ճարտարապետ եմ, ճարտարապետ եմ, ճարտարապետ եմ, ականջներս բամբակ եմ խցկել ու գիտակցաբար, գիտակցաբար իմ գործն եմ անում, ինչ որ կա ես է, ուրիշ տեղ ուրիշ լավ բան չկա, եղածը ես է, բայց գնացքի ամեն մի կանչի հետ 15 տարեկան աղջկա նման սիրտը ստեղից թրչում է, թե ահա կյանքը հեռվից է անցնում, իսկ ես շպրտված եմ մի անկյուն, ես է պես։ Սրդի թպրտոցը լավ է, իշանակում է ամուսնանալու ժամանակները մոտենում են։ Խոսում ես, որ խոսացի։ Է, ուրիշ ինչ կար ասելու, որ չասացի։ Ասա մարդ ու կնիկ սարն էին գնում, հացի էին նստել, կինը երկում էր, ամուսինը գեղեցիկ էր, ձիերը գեղեցիկ էին, սպրոցը գեղեցիկ էր, անցնող գնացքը գեղեցիկ էր, մենք դաշտում կանգնած գեղեցիկ էին, և երկի շնորհիվ է, մի ամիսը գեղեցիկ։ Չարտարապետ, հերվից էր գեղեցիկ, հերվից, եթե մոտենայինք, եթե հարցնեինք ու պատմեինք, տակը մի դեժգով, մի ծանրաշունչ պատմություն կլիներ, գիշերվա մտնում թապարող ճրակի պես, մոտենում է, հեռանում է, բարձրանում է, ուրեմն բլրի վրա է, կորչում է, ուրեմն ձորնի չավ, նորից երևում է, և գիշերվա մտնում թապարում է, և գեղեցիկ է, հետո Հալիս մոտենում է, ու են խեղջ կյվացին անտերետ է կործերել է։ Այո։
Այսինքն բաղը թաթը բարձացրել է։ Այո, դառնանք մեր քարին։ Բագրատունյաց վագրը բարձրացրել է թաթը, վագրը ենթակա բարձրացրել է ստորոգյալ, թաթը խնդիր, Բագրատունյաց խնդիր։ Վագրը թաթը բարձրացրել է, վագրը թաթը չի բարձրացրել, վագրը թաթը բարձրացրել է, ինչու, թաթի տակ ինչ, թաթի տակ Բագրատունյաց վագրը թաթը բարձրացրել է, թաթի տակ գունդ, ինչ գունդ, երկրա, չեմի, այսօր, վագրը թաթը բարձրացրել է, բարձրացրել է, գիծն ասում է այո, Գիտն ասում է այո, ուրեմն վագրը բարձրացրել է թաթը։ Գիտն ասում է ոչ, վագրը դարձյալ բարձրացրել է թաթը։ Շիրգնա, նորեցիք ասում են, կողքիդ կանգնած ուրի նման դողում են վախիրնի։ Այս որ քո կարծիքով երկիրը հայրիս համար երբևէ գունդ եղել է։ Իմ կարծիքով, այսինքն իմ տգետ կարծիքով։ Չէ, այսքան ժամանակ ես քեզ ճիշտ բան երբ եմ ասել։ Առաջին դարում գունդ էր, երկրորդում տափակ, հինգերորդում գունդ էր, տեսում տափակ, տասերորդ դարում Բագրատունյաց երկիրը գունդ էր, տասնհինգերորդում տափակ, հիմա… Հիմա… Հիմա գունդ է, կշիր գնա։ Սիմոն, Սիմոն քո կարծիքով երկիրը գունդ է, թե տափակ։ Երկիրը, այսինքն աշխարը, կյանքը, վարդապետն ասում է գունդ է, ճարտարապետ, հավատում եմ։ Բայց թե հոսի թոնրի նման մի բան լինի։ Ապրեստը։ Թոնրիտ մեջ մի թութուն կպցրում։ Բագրատունները կատակ չեին։ Կատակ մենք էլ չենք անում։ Բագրատունյաց վագրի թաթի տակ նկարում ենք գունդ, երկրա, Ղարաբ քիլիսեից ուչ քիլիսե։ Սիմոն, վագր տեսած կաս, վագր։ Վագր։ Մեծ հորեղ պայրս պատմում էր, քուրդ ոչ խարածները ասում է, տեսել են, Տիգրիսի ձորերում։ Հայր Սուրբ, նկարում եմ, բայց սա հայեր են չի լինում։ Թուրքեր են լինում։ Գուցե և թուրքեր են։ Սիմոն, Սիմոն ծղար են քանդվում է։ Կիր կպցրու, ճարտարապետ, թե կիրու կպցրու։ Իմ թուքը չի կպցնում։ Այս սրբին տուր, հայ Սուրբը լավ է կպցնում։ Վագրը գոմեշի մոտ կատու է, ճարտարապետ, բայց գոմեշ է սպանում։ Թույլ անկենթան սատկած վագրը շապատներով ընկած մնում է։ Սատկի ժամանակ վագրը հավակում է թույլ անկենթան ժամանակի ուժերը, խպում ու գոմեշ է սպանում, ու դարձյալ թույլ անկենթան։ Պահանջվեց և Բագրատունները սպարեցին նաև ապագա դարերի մեր ուժերը։ Նկարում եմ հայր Սուրբ, թաթը բարձրացրած վագր, թաթի տակ գունդ, երկրա, Ղարաքիլիսեից ուչ քիլիսե։ Բագրատունյաց երկիրն էր գունդ, մերը տափակ։ Ասա, Բագրատունների վագրը կատու է և Բագրատունների վագրը կատու դառնա։ Չէ, ասա, Բագրատունների վագրը վագր է,
թասի տակ երկրագուն դե պահում եւ Բագրատների վագրը վագր կդարձա։ Միտքը չի կանգնում բաց։ Կարի այդ հավասար դիր ու քշրի։ Միտքը ծնվում, լինում, մեռնում ինչպես քարը կամ մարդը։ Ժողովրդի լեզուն ասում է ինչ։ Մտանես, այն կտանես։ Ինչ որ դեղը մի մտածիր։ Ես չեմ մտածում։ Այսօր ես չեմ մտածում։ Ես նկարում եմ ուրիշների մտածածը։ Ո՞ւմ վրա ես բարկանում, այ մարդ։ Ինչ ես ուզում, ես է։ Ես ու չող, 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 չող։ Գնացք եկավ։ Գնացք եկավ։ Ճարտարապետ։ Ճարտարապետին ասա գնացք եկավ։ Ճարտարապետ։ Ճարտարապետ, գնացք եկավ, գնացք։ Տեսնես մեզ համար ինչ լուր է բերել։ Գնացք եկավ։ Սիմոն, երբ ես ինձ գնացք նստեցնելու, գնացք նստեին, գնանք, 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 գնանք։ Սիմոն, գնացքը միջև ուր է տանում։ Գնացքը եկա, գնացքը անցա, դու նստել ես ու չող, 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 խաչը խաչ չի դառնալու, խոտներ հնձելու մնաց։ Ահա, ձմռանը նախիրս սովից կոտորվելու է։ Խոտը կհնձենք, կդիզենք, գարնան կողմը խոտը կծախենք, մեզ համար մի կով կառնենք։ Սիմոն, Սիմոն, գնացք նստենք, գնայնք, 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 գնայնք։ Սիմոն, չեմ ասում, թե գնանք Փարիզ ապրենք, գնանք Փարիզը տեսնենք ու էլի գանք։ Այո, Փարիզ լսել եմ, որ դու այդքան բարի, սրտացավ, շռայլ աղջիկ ես, ուզում են քեզ տեսած լինել։ Նուրբ, կանացի, մարդկային, քեզ մոմ արած ուրիշների առաջ վառել ես։ Տղամարդ ես։ Այդ տղամարդը դու այդ ինչին ես ասում։ Խոտ հնձիր, գանասուկ ժամանակ ծախիր կով առ։ Աշխարհը լիքն ապրուստ է, մի ծնողներն իսկ տղամարդու են տվել։ Աշխարհը լեն, հարուստ, որ կողմը նայում ես, ուրախություն ու ապրուստ է։ Աշխարհը լիքն ապրուստ է, բարի, շռայլ, լեն սիրտ մարդկանց համար է։ Աշխարհին իմ տված ինչ է, որ աշխարհի տված ինձ ինչ լինի, կամ այդ քո տված ինչ է։ Այդ որ շռայլության համար ես ուզում
որ աշխարհը քեզ շռայլություն տա։ Գիլի առաջ ոչխար, ոչխարի առաջ խոտ։ Այո, այդպես է։ Ուրիշները ոսկու մեջ որ թաղած են, իրենց մոմ են արել, աշխարհի համար վառվում են։ Ես ուրիշների հետ որ չունեմ։ Ես ինձ գիտեմ, ու քեզ այնքան մոտիկ կարծեցի, որ կարծեցի քեզ էլ գիտեմ։ Կարծեցի քեզ էլ կարող եմ ասել այն, ինչ որ ինձ եմ ասում։ Սխալվել եմ, շուղեր։ Սխալվել եմ, բայց դու նստել ես կողքս, ու ես համոռանում եմ, որ սխալվել եմ։ Ինձ ծնողներն ինձ տղամարդու են տվել։ Ինչ դե պակաս, ինչ դե պակաս, այ կնիկ, սոված ես։ Ոչ։ Ծարավ ես, տկլոր ես, բա ինչ դե պակաս։ Սոված եմ, ծարավ եմ, տկլոր եմ, կարոտ եմ։ Ուրիշներն էլ քեզ են կարոտ, դու լուար։ Փորձում ես, թե լուրջ ես ասում։ Շուր, խոսեցնում ես, չեմ խոսում, էլ ես խոսեցնում։ Այկնիկ, մի դժվար բան ասում եմ, գլուխը ցավում է։ Այդտեղ, այդ ի՞նչ բանի ես։ Եո։ Սիմոն, Սիմոն, ճատապետ, ասեք։ Մի հատ ծխախոտ ցաքիր, Սիմոն։ Ուզածը ծխախոտ լինի, ճատապետ։ Եղբայր, գիտե վերջացրու էլի, ինչ ես Բագրատունիները, Բագրը, Երգրակունդը, Հայրսուր, մի բան խնդրեմ արա, հենց որ առաջի տողը վերջացնի, դու ետ տուր, մինչև ես նկարեմ վերջացնեմ։ Հայսուր, որ մեկ էլ ծնվես, ինչ ես դառնալու։ Դառնալու եմ, ճարտարապետ։ Դառնալու ես ճարտարապետ։ Նկարիր։ Նկարում եմ, ես ճարտարապետ չեմ դառնալու։ Դառնալու եմ բացիլտ գեղեցիկ լիրբկին։ Շրջելու եմ երկրով մեկ, ամենավերջում իմ փչացած մարմինը տալու եմ երկրի քաղցած շներին։ Նկարիր, նկարիր։ Նկարում եմ, համաձայն չեմ։ Դառնալու եմ բանաստեղ։ Դառնալու ես բանաստեղ։ Դուրդ ինչ եղավ, տղա։ Ինչքան մաքրում ժանգ է, ճարտարապետ։ Ինչքան մաքրում ժանգ է, քանի գնում ժանգը շատանում է։ Կարող է ինչ է վեր ժանգ է, ճարտարապետ։ Աբել, այդ ժանգը որև է բանի վրա է, չէ, ուրեմը տակին կա այդ որև է բանը։ Իսկ կարող է պատահել, ճարտարապետ, որ ժանգը ժանգի վրա է, ժանգն էլ ժանգի վրա է, այդպես միջև էր ջանգերն իրար վրա են։ Չի գիտեմ, մաքրիր տես։ Ինչքան մաքրում ժանգ է, ճարտարապետ։ Արի, արի, չես տանեմ խոսնդի, արի, երկաց։ Խոսնը բերեն հետո, գնացքը եկերը։ Իսկ առհասարակ հնձվորը թող հնձի, Քարտաշը թող տաշի, ճարտարապետն էլ թող իր ճարտարապետությանը մնա։ Այդ դրախտում։ Նշողքում էլ ամեն մարդ իր գործին է։ Հայմար, 50 մարդու 50 տարվա գործ է, դու մի մարդու մի համարվա գործ ես կարծեր, եղբայր, ինչ ես բարկանում է, ինչ է Փարիզից որսի էր եկել։ Հողեն ասա ունի հատ սուրծ սարկի, ունի հատ ճատրակի, հեմ? Չեմ խողում։ Հարդի գծենք? Ոչ։ Սի,
ես քեզ համար ծաղրազու չեմ, գիտես, նկարում ես նկարի, չես նկարում, գնանք Խոտնձի. Նկարում եմ. Երկեսնեմ? Ոչ, զզվում եմ. Զզվում եմ. Ինչքան մաքրում ժանգ է, ճարտարապետ, ինչքան մաքրում ժանգ է. Արդեն ձանձրացար։ Չէ, ուզում եմ տակի շուտ հասնեմ, տեսնեմ տակը ինչ կա։ Ձեր աստված, ինձ ուշ դրոգնելու այս մարդուն։ Դեվացներ չես կարող գեղեցկացնել կարողացիր այս մարդու բեռը։ Մերցրու մի անգամից կամ ապրեցրու ապրելու պես մի հաշմիր ու մի խանգարիր գործի մարդկանց։ Ճարտարապետ, բրծա, Սիմոն, բրծա։ Ճարտարապետ, հայր սուրբի վարունգնոցը ծաղկել է, այ այսքան վարունգներ է։ Քաղցրեն ավել։ Վախեցա աշված լինի, աշված կլինի։ Ո՞նց է, Սիմոն։ Լավ եմ, լավ, Ճարտարապետ, լավ եմ։ Ասում ես, ոնց ես, Սիմոն։ Լավ եմ, Ճարտարապետ, շատ լավ։ Սիմոն, լողալ գիտես։ Լողալ, ջերում։ Ջերում, այսինքն ծում, հատակը պարս երևում է։ Տեսավ ուտում են ամենքն ամենքին, ամեն հայրենիք իրեն զավակին և իր պաշտողին ամեն մի աստված և կյանքը տանջանք ծավ համատարած։ Այո, տեսավ աշխարհը գեղեցիկ անվերջ և հայրենիքները նրանց ձուկ նրա մեջ և աստվածները նրանց զանազան և սուրպերը խիստ խտրող ու դաժան։ Ես ավուտում են ամենքն ամենքին, ամեն հայրենիք իրեն զավակին, և իր պաշտողին ամեն մի աստված, և կյանքը տանջան, ծավ համատարած։ Ոչ մի երկիր չկա հանգչելու, խոր առարչական հանգիստն անխրով, ոչ մի անկյուն չկա շնչելու, կունչ նստվածայի լիանվերջ սիրով։ Ինչ է խելագը, ոչ ինչ։ Հարսուր, բայց չեմ ասկանում, հայրենիքը մարդն իշպես կուտի։ Այվ որդի թող մենք հայրենիք ունենանք, ով հայրենիքը մեզ ուտի։ Ովհետև ծնդած ես ու էլ բանի պետք չես։ Եվ ուրեմն թող կեզ ուտի։ Լողալու մասին ինչի հարցրիր։ Լողալու թե սուզվելու։ Չգիտեմ, Սիմոն, ջուրը մատանի ընկավ, հատակին պարս երևում էր, ջուրն էլ խորը չեր թվում։ Ամբողջ օրը մի 20 անգամ սուզվեցի ու չկարողացա հասնել, իսկ ինքը մատանին պարս երևում էր, ջուրն էլ խոր չեր թվում։ Երազ ես տեսեք, Ճարտարապետ։ Չէ, հին բան է, մի 20 տարի առաջ է եղել։ Չէ, լողալ չգիտեմ, Ճարտարապետ, ծովում լողալ չգիտեմ։ Բանա ծովում է, պատահել, Ճարտարապետ։ Ֆրանսա,
ասավ մի քեղտվես, բայց ես սուզվեցի, չխեղտվեցի, քիչեր մնում հասնեի, բայց չհասա։ Իսկ ինքը դրանից հետո նստել ու ժպտում էր, մատանին հատակին էր, պարս, մոտիկ, բայց ոչ մի անգամ չկարողացա մի կարգին մոտենալ։ Ինչպես տեսնում եք, ոչ մի կարգին հասա, ոչ էլ խեղտվեցի մի կարգին։ Հիշողությանս մեջ այդ է մնացել, իբր մատանին դեռ հատակին է, պարզ երևում է, ինքը ժպտալով թելադրում է հասնել, իսկ ես սուզվում եմ ու չեմ հասնում, սուզվում եմ ու չեմ հասնում, սուզվում եմ ու չեմ հասնում, չեմ հասնում։ Բրունցքները մի սեղմ իր տղա, դու կհասնեիր, կհասնեիր։ Բայց դուք ինչու՞ չհասաք, ճարտարապետ։ Իմը ցեղական բծություն է, իմ ցեղը բութ ցեղ է, լինող բանն էլ կանգնում է իմ ցեղի դեմ, ասում է չեմ ուզում, չեմ լինում։ Իմ հայրը ձեռնափայտով խփել էր մեր քահանային, որովհետև քահանան հակառակ էր կացել իմ հոր նշանավոր մտքին։ Միտքն էլ էն էր, թե Վասիլ հայը Բյուզանդիայում կայսր էր դարձել Բյուզանդիան Հայաստանին միավորելու թաքուն մտադրությամբ։ Հորդը վագր կերավ, Սիմոն։ Իմ եղբայրը դեռ կարծում է, թե ես այստեղ գանձ եմ որոնում, և ապսպրել է, թե դու այդպես հին թագավորների փողերը վայելիր, իսկ քո եղբայրը որդուն զինվորությունից ազատելու ոսկի չունի։ Ես ինքս ապացուցել եմ, որ Զվարթնոցը եռահարկ է, ապացուցել եմ, բայց ինքս էլ չեմ հավատում, որովհետև չեմ տեսել, մեր ցեղը մինչև ճակատով չի խփում, չի հավատում, բութ է իմ ցեղը։ Գալիս է։ Սիմոն, տախտակը, գալիս են, բարգազումների մեծ կամուրջը գալիս են վերանարոգ չեն խոստանը։ Հերկա, Սիմոն։ Տարտակը, Սիմոն, մեկը կին է, մյուսները, տղամարդ։
Ներկած, գրգիս տրդակ ճարտարմեզը չէ զարձել, ներկած! Միկին է հինք տղամարդ, մեկի ձերջին լուսանը կարելու են մեջենան կա, են անտերից. Հարս, հարս, աղպիլ ջոյապետ, հարս, գնա, աղպիլ ջոյապետ, հենց որ նստեն, սուրջ կտաց, կակավարի, կակավարի, Սիմո վերկած. Սոխի, շարվանը պատացի, վերկած շտորը. Կինը բարձակրում կոշիկ է հակեն, դրբար է իշնում, Սիմո վերկած շտորը, Սիմո. Գոհ ես, ճարտարապետ։ Գոհ եմ, Սիմոն, գոհ եմ։ Չէ, դժգոհ ես, ճարտարապետ։ Գոհ եմ, Սիմոն, գոհ եմ։ Գոհ եմ, Սիմոն, փոխանակով պահենք, արախ քաշենք, մենք մեզնից մի բան հորինենք, դարձել ենք ուրիշի ճորտ։ Ճարտարապետ, դու հոգով չէիր պահելու կամ առաղ չէիր քաշելու։ Երանից է, Սիմոն, երանից է։ Երանից է, Սիմոն, երանից է, երանից է, Սիմոն, դես ավուտում են ամեն քրամենքին, ամեն հայրենիք իրեն զավակին և իր պաշտողին ամեն մի աստված, Եվ կյանքը տանջանք, Բագրատունյաց վագրը բարձրացրել է թաթը, Բագրատունյաց վագրը թաթի տակ սեղմած պահում է երկրագունդը Ղարաքիլիսեից ու Չքիլիսե։ Սիմեոն վարդապետ, ով ես դու։ Ինչ ես մտածել աշխատելիս, դու ես պանջել քեզնից այսպիսի խնամք, քեզ քանի ոսկի են տվել, թե տվել են որական երկու խաշած ձու մի կտոր հացով, քեզ ով է ասել, թե քարի մեջ կա այս հրաշքը։ Թե պատվիրատուն, փորողը, հավանողը եղել ես դու, միայն դու, դու ինքդ քեզնից կարող էիր այսպիսի խնամք պահանջել։ Ցեղեր են եկել, ցեղեր են անցել, աղջիկները հարսներ են դարձել, հարսները պարավել են, Իսկ դու գլուխդ կախ, չըղկ, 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 դնաշեն, դնաշեն, դնաշեն. Ո, դեր աստվածըդ քարչիվից, երբ վերացնի այն ազգերը, որոնց երկրները դու ժառանգելու պիտի գնաս, և երբ նրանց այդ երկրները դու ժառանգես և բնակվես այդ երկրներում, զգուշ կաց, չլինի որ, չլինի որ նրանց բնաջնջվելուց հետո, նրանց հետևելով դու ինքդ հայտնվես որովայթի մեջ, և չլինի որ հարցուփորձ լինես նրանց աստվածների մասին, թե ինչ աստվածների էին պաշտում, Ես էլ պաշտեմ այն աստվածներին և այնպես։ Աբեր, ճարտարապետ։ Աբեր, ճարտարապետ։ Ինչ է հայցուտ։ Երեխային կասեց, որ գրամաֆոնը լարի։ Մուսանը կարչական մեկինան ճարտարապետին նվիրելու համար մի հատուկ
օրդնություն մտածենք Սուրբ գրքից, Թիֆլիսեցիների համար կարդանք. Սիմոնացու, ի՞նչ է շողեր, ձունկդ կարկատեմ. Կարսեն, կոտերաս պածըտ քո ճանապարհից, երբ կվերցնի այն ազգերը ու ցեղերը, որոնց երկրները քեզ ժառանգելու են տրված, և երբ երացնի և դու ժառանգես նրանց երկրները... Չեն գալիս, այր Սուրբ, քեզ մի պատրիր. Ճարտարապետ, թե որ Բյուզանդիան զարգացած էր, Հայաստանը Բյուզանդիայի հետ ավելի զարգացած էր, Մանասկերտի ճակատամարտում թուրքերն ինչու հաղթեցին? Մանասկերտի ճակատամարտում հայերը պարտվեցին, որովհետև իրենց տունը իրենց համար չէին պաշտպանում, իրենց տունը թուրքերից պաշտպանում էին բյուզանդացիների համար. Իսկ եթե իմանային թուրքերն ավելի վատն են, պաշտպանային? Չգիտեմ, Աբել, դուք պաշտպանեիր? Չգիտեմ, իսկ բյուզանդացիներն ինչու պարտվեցին? Բյուզանդացիները պարտվեցին, որովհետև իրենց քրտինքը չէին պաշտպանում, այլ իրենց կողոպուտը, ավարը, կողերը վախկոտ են լինում. Բյուզանդիան պարտվեց, որովհետև ինձ նման պարավել էր. Ինչպես էր պարավել, հայր Սուրբ, Բյուզանդիան հո մարդ չէր? Մարդ էր, ամեն ինչն էր մարդ արած է, ծնվում, զրանում, պարավում մերնում է. Եվ միայն Դավիթ հորդի ժողովրդի ճշմարտությունները հավիտյան կան արեգակի տակ և հավիտյան զորեղ։ Սուրբ գիրքն էր, Սուրբ գիրքն էլ ծնվեց, զորացավ, պարավեց, մեռավ։ Սուրբ գիրքը հիմա ճշմարի ճշմարտությունների մեծ գերեզմանոց է։ Եվ Սուրբ գրքի ճշմարի ճշմարտությունների մեծ գերեզմանոցում կապած արածում է մի պարավ ձի։ Երկու պարավ։ Մի պարավ ձի։ Է, այորդի։ Ես չգիտեմ անին լինելու է, թե չի լինելու, բայց անի ճարտարապետությունը դարձյալ լինելու է, և լինելու է այնպես, ինչպես եղել է։ Եվ քաղաքամայր Անիում լինելու են Սուրբ գրքի ճշմարտությունները, և լինելու են այնպես, ինչպես եղել են։ Դա Աստված։ Եթե քաղաքամայր Անիին դարձյալ լինելու է արդյան մեկ անգամ եղածի պես, Սուրբ գրքի ճշմարտություններն էլ դարձյալ լինելու են արդյան մեկ անգամ եղածի պես։ Անին քար է, քո Սուրբ գիրքը խոսք բար զրույց, իսկ Անին քարը, և դարձյալ լինելու է քարից, որովհետև մարդիկ ապրելու են քարե տներում։ Մարդիկ ապրելու են քարե տներում, և մարդկանց գլխներում ապրելու են Սուրբ գրքի ճշմարտությունները, որովհետև միտքը անմտությունից լավ է։ Հայերը ապրելու են իրենց քաղաքամայր Անիում, հայերի քաղաքամայր Անին լինելու է հայերի արագած լեռան քարահանքերի կարմիր ու սև քարից, և քո այդ գանգուր մտքերի հավակացուն հեռու տարիմ քաղաքից, դա հայի մտածողություն չէ։ Աշխարը մեկ է, և աշխարի միտքը մեկ է։ Կողոպտել։ Կողոպտել, և Սուրբ գիրքը դրան դեմ է։ Ասաց Միքայել, ցնդաց ավետարանիչը, և մյուս ավետարանիչները նախանձեցին։ Կանիցեմ, գանգատվել եչ միացին, թե պորտավույց վարդապետ Միքայելը հալացում է ազգոքու տաշխատանքով պարապող ճարտարապետիս։ Հայր Սուրբ, իսկ եթե ամբողջ ամբողջ աշխարը լիներ քրիստոնեական։ Եթե ամբողջ աշխարը բոլոր մարդիկ լինեին քրիստոնյա, եթե լինեին, շատ լավ կլիներ։ Երեխային մի խափիր։ Այ մարդ, գիշերս երազումը կացախես խմել, ինչ ասում եմ հակառակ ես։ Չէր կարող պատահել, որ ամբողջ աշխարը քրիստոնյա լիներ։ Էն է պատահում։ Բայց չպատահեց, չէր կարող պատահել, և չպատահեց։ Մար
մարդկության մեծագույն մասը անընդունակ է քրիստոնեությունը զգալ։ Անձրևը վաղում է ամբողջ երկրի վրա, սևահողը ներծծում է անձրևը, կավահողը ոչ։ Իսկ եթե անընդունակներին սպանեն եւ աշխարհում մնան միայն ընդունակ մարդիկ։ Էհ, Աբել, ընդունակները, ընդունակները սպանելու մեջ անընդունակ են։ Նուքո այդ ժանգոտ թուրդ դեն գցիր եւ մի լուրջ բանով զբաղվիր։ Դեն գցիր, մի կարգին գործ արա։ Փոստատարը չերևաց, չերևաց, գնաց կվալուց եկ, էլ իսկ փոստատարը չերևաց, նշանակում է բերելիք չունի։ Ճարտարապետ, ճարտարապետ, ասեղը վրատ է։ Ճարտարապետ, գնացել եմ միջնաբերդից քաղաքը նայելու։ Ասած, մասնագետ մարդիկ են պատրաստված։ Գնացել եմ միջնաբերդը նայելու, անցյալ տարվա Թիֆլիսեցին հետներ Անտոնը։ Չուդակն ի՞նչ է։ Չուդակը հրեշտը։ Ինչ ես հիմար հիմար խոսում։ Իա։ Այսուր, չուդակը հրեշը չի։ Այդ ուղղ ճարտարապետին էին ասում, ուրախ ուրախ էին ասում։ Իա։ Ես չգիտեմ, ես ինչի ասեցին։ Տար։ Լեցու։ Չուդակը հրաշալին է։ Հրաշալին, չուդեստին է։ Ճարտարապետը Սվարդնոցի մասին ինչ ասաց։ Հրաշալի, չուդեստնի, թե չուդակ։ Չուդեստնի ասաց, չուդակը հրեշն է։ Չուդակը քեզ ասաց, քեզ չուդակ չասաց։ Այդտեղ ախրի ի՞նչն է չուդակ, է։ Գլխարկը այդպես ծուրել գնաց իր ասաց իր բարով եք եկել։ Հա՞։ Էլի սկսելու ես։ Չող, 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 չող։ Մի բան, մի լավ բան, մի գեղեցիկ բան։ Չեմ կարող։ Ո՞վ էին։ Մարդիկ էին, շող էր, ես ինչ իմանամ ո՞վ էին։ Նրանք մարդ էին, դու էլ ես մարդ։ Ես էլ, նրանք էլ, բոլորն էլ, բայց ամենից շատ դու ճարտարապետը։ Խելագար։ Այո, այդպես է, այդպես է։ Մասնագետ են։ Անի մասնագետ է։ Մի խոսքով մասնագետ են։ Եթե երկաթուղուց թեքվում մտնում են ավերակները, կնշանակի կարգին մարդիկ են։ Ընդունակները թող ընդունակներին հաղթեն, չարթեն, ոչնչացնեն։ Ու իրենք մնան մենակ։ Իրենք մենակ ի՞նչ են անելու։ Ոչինչ էլ չեն անելու։ Ու իրենք էլ կջարդվեն։ Հիմար չեն այդքան, տղա, հիմար չեն։ Չեն սպանում։ Ձեռքերը շղթայով կապում են այսպես, ոտքերը շղթայով կապում են այսպես, շղթայի ծայրը վիզը կապում են ոտքերից,
որպեսի միայն ոտքերի տակի գետինը տեսնի ու կշում են կարմիր անապատ։ Իրենց մսկիտը բարձացնել են տալիս մինչև երկնքի տակ, երկնքի տակին մսկիտի աշտարեկի վրան գրել են տալիս, թե իր մտքի ու ձեռքի հունարով մսկիտը կառուցեց Թեմուր լանգը, իսկ ընդունակին ասում են, թռիր ես քու մսկիթի ծայրից, թե Վագրատունյաց Վագրը բարձրացրել է թաթը, Վագրատունյաց Վագրը, կարծես թե մեկ անգամ ամեն ինչ արդեն եղել է։ Մեջները եթե մանավանդ օտար ազգի կա, Վագրատունյաց Վագրը ծիծաղելի կթվա։ Վագրը բարձրացրել է թաթը, մի համեստ բան, մի խոնար, այունով հայ։ Դու ես խոնար, դու ես խոնար, չկա, ինչ որ կա ես է, ուրիշ չկա։ Եթե մենք խեղճ ու խոնար ենք, չի նշանակում, թե ուրիշներին պետք է մեզնով չափենք։ Եթե ես չեմ հավատում, ուրիշներին չու են հավատալու քեզ, դու ինչ դարձար, որ մարդիկ քեզ չեն հավատում, դու հետ ինչ դարձար, որ մարդիկ… Քնել եմ, քնել, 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 ո քնել, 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 զզվել եմ, զզվել եմ, զզվել եմ, թղթից էլ, մատիտից էլ, զզվել եմ ինձնից էլ, դու էլ քո զվարթնոցն էլ, քո անին էլ, զզվել եմ, զզվել եմ… Սոմը դխրադեմ, մի պահիր, կեղցավորները հրապարակ են երնում ավիրված դեմքերով, ինչ եթե մարդիկ տեսնեն, որ նրանք ծոմ են պահում, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում, կեղցավորները ծոմի առևտուր են անում, նրանք ծոմ են ծախում և կարեկցանք են արնում, դու քո տրտմությունը մանանեխի հատիկի չապ, քո տրտմությունը հրապարակ մի հանիշ, հրապարակներում դու վշտի առևտուր մի արա, վիշտ մի ծախիր և կարեկցանք մի ար, անհարմար է։ Հանչելի եպ այս ազդեցիք պետք է գրվի ավելի, թե չէ ծոմ նինչ է, մանանեղ նինչ է, ազդեցիք նինչն է, մերած, մերած,
Ինչոր ժողովուրդ է գալիս, հարցուր, բայց իրենք չեն երևում։ Սիմոն, շովեր նետեղ է։ Էստեղ է, էստեղ է, հարցուր, պեստեղ է։ Հարցրու ակնոցը չի տեսել։ Շասա բերանացի գիտեսել ակնոցը չի տեսել պետք։ Գրքի տարանքում կլինի, հարցուր, գրքի տարանքում։ Գրքի տարանքում չի, հարց, գրքի տարանքում չի։ Ինչ անենք, շովեր, շովեր, ինչ անենք, հա? Շովեր, արի, արի ձևացնենք, թե զբաղված ենք, շովեր, հա? Արի ձևացնենք, թե զբաղված ենք, աշխատում ենք, հա, շովեր, արի ձևացնենք, թե զբաղված ենք, աշխատում ենք, հա, շովեր, ինչ անենք, շովեր, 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 արի, արի ես քեզ նկարեմ, Ամոթ է ճարտարապետ, չէ, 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 արի, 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 դստի, Ամոթ է, շովեր, դստի, արի, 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 ես քեզ նկարեմ, գիտես ինչ, դստի, մարմինը կա, դեմքը չկա, սրբերը քեզնից ծուրպ չեն եղել, շովեր, Մարիամի դեմքը, նկարենք քո դեմքը, թող նկարը լրիվանա, շովեր, հա, թող նկարը լրիվանա, և գուցե թե խիչները տա, նկարը առնեն, հա, շովեր, շովեր, խիշները տա նկարը առնել, ուրեմն կարող ենք կով առնել, Սիմոնին պարտկենք 2888 հատ ծխախոտ, վանահորը պարտկենք, քեզ պարտկենք, շողեր, նստիր, շողեր, ուղիխ նստիր, հանգիստ, հանգիստ նայր ինձ, շողեր, հանգիստ նայր, աստվածածինները ուղիխ աչքերի են նայում, նայր աչքերի, շողեր, այ, այդպես, այդպես, շողեր, դե լավ, եթե չես կարող նայել, աչքերդ փակիր, բայց գլուխդ դեպի ինձ պահիր, շողեր, գլուխդ դեպի ինձ պահիր, այ, այդպես, հարսուրպը, ակնոցը կորցրել է, ոչինչ, ոչինչ, շողեր, ակնոցը, շողեր, դու ինձ նայր, ոչինչ, շողեր, դեմքը շողեր թշնամին ու ժամանակը քերել են, եթե քար է եղել տաշել են, եթե նկար է եղել քերել են, եթե չի քերվել սվաղել են, այդպես, ինձ նայր, շովեր, շովեր, ինձ նայր, այ, այդպես, շովեր, եթե կարող ես, նայր, բայց մի տես, եթե կարող ես, նայր, բայց ինձ մի տես, շովեր, աղոտ գիտես, չգիտես աղոտ, աղոտելով կարող ես տեսնել և չտեսնել, չգիտես աղոտ, հայր մերը չգիտես, հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ եղեցի անուն քո, կրկնիր,
Որ հերքի իմ սես, այսինքն երկնքում ես, ահա, այդպես, այդպես, շողեր. Սուրտ սարքեմ. Շողեր, դու ինձ արդեն բարկացնում ես, ինձ նայր, շողեր. Ահա, այդպես, ապրեն շողեր. Սիմոն, ճիշտ է, որ քո այդ խաչքարը Պետերբուրգ են տանել։ Ես էլ եմ լսել, բայց թե այս խաչքարը Աստված իմ ձեռով ստեղծում է, քո լույս դարձած Մաթոս Պապի համար։ Եթե քարը Պետերբուրգից պահանջել է, էլ ինչ Աստված, ինչ Մաթոս Պապ, պահանջել է։ Մենակ խաչքարը չի պահանջել, բա Սիմոնին էլ է պահանջել։ Բախենում է, ուրիշ թագավորի համար էլ սարքի։ Դո չի սարքի, չի սարքի։ Սիմոնն է, սարքեց, սարքեց, սարքեց։ Սիմոն, իմա, սարքեց, թե չի սարքեց։ Սարքեցի, սարքեց։ Սարքեց, սարքեց, տանելու են այս ձեռը կտրեն, որ ուրիշի համար չսարքի։ Եթե կտրելու են այստեղ կկտրեն, էլ ինչու են Պետերբուրգ հասնելու համար չեն տանում։ Ինչ է գտրելու։ Գյուղում ինչ կա, դուեք, ամբող, գյուղն էլ այդ մասին։ Դուեք, լավ, ինչ կա գյուղ։ Բրինձ ու նաֆտի էին բերել, ծախում էին, բայց դե ոչ բրինձի կարիք ես զգում, ոչ էլ նաֆտի։ Հա, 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 մտքի լույսով ու հոգվով հացով։ Վարդանանց Դավիթը կորել է, վարպետ Սիմոն։ Արպետը պապըտ է, այդ ինչ է կորել, ոնց է կորել Դավիթը։ Չի կորել։ Կորել է, ոնց են կորչում։ Չի կորել։ Չի կորել։ Ասում են սահմանը խումբ է, անցկացրել Հայաստան ազատելու։ Արդիվս խումբ է անցկացնում սահմանը, արդիվս Հայաստանը ազատելու է։ Չի կորել, խումբ է անցկացրել Հայաստան ազատելու է։ Հայաստանը մենք չենք, Հայաստանը ընտեղ է, ընտեղ։ Հայաստանը մենք ենք, դրանք տաճկա հայեր են։ Մենք էլ ռուսա հայեր ենք, հայերն իրենք են։ Իրենք տաճկա հայեր են, մենք հայերը։ Մենք էլ ինչ ենք արել, որ հայերը մենք ենք։ Լսի, որ ուրիշ բան չլինի, Դավիթը սահմանն անցել է նրանց ազատելու։ Իսկ իրենք ասում են մեզ ազատելու, չեն ասում։ Չեն ասում։ Հարցնում է խարոշ կամ են, սալդար։ Կամին, կած կամին։ Կամին, կած կամին։ Վարպետ Սիմոն։ Վարպետ Սիմոն։ Աչքդ լույս տվեն։ Արեն գալիս են, սելը լեցան գալիս են։ Աստոնու ամենց մարդա։ Ու է նումեր, ա։ Բայն կամից ու ռասոտը մանավան ամենց բան կամա։ Եմպես որ էստեղ թատրոն է լելու։ Սիգարո, սիգարո, սիչ։ Ես որ վանքն է։ Մար մեզ տաճարը, պատմ։ Բարցր է։ Բարցր է, պատմ։ Շատ է բարցր։ Բարցր, բարցր է, պատմ։ Շատ բարցր է։ Տերդ մերնի, կանանչ կարմիր է։ Սուրբ սակսի ուղթին, Հարակի լեստի մարկարին ծալել է, ասմար ծալեցի դրեսի դրեսի Հալուշեցի թորուսին էլ է ծանել։ Դրագրպանը ծակ է, ոչ մարկարն է գրպանում, ոչ թորոսը։ Անդրանի։ Հասա, պապի։ Մի կարթա թե Տիգրանը չի սարքի։ Գագիկն է սարքի, պապի։
گاگی تو به ور گاگی سر کرد. دلاب کار کرد. دیگران نه سر کرد. یا با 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 ساخیر یه کارک تانک میگم. نرماله. چیه؟ هر سر پاک نوشت. آبرس، آبرس بودیس. از نگهت نرچن گالیس؟ پس هر سر. Այսքան ժամանակում ահագին խոտ կլնեին քնձած։ Որտեղ ես մասնագետները գալիս են, զանգերը կքաշես, թող ազդեցիկ լինի, ազդեցիկ։ Կքաշեմ, հայր սուրբ։ Բան ես ասում։ Ասում եմ։ Ասում եք հայր իրենց հայրենիքը պաշտպանելու էին բյուզանդացիների համար։ Այդ պատճառով էլ չպաշտպանեցին։ Հետո Բյուզանդացիներն էլ իրենց կողոպուտն էին պաշտպանելու։ Ամաչեցին ու չպաշտպանեցին։ Ամաչեցին ու չպաշտպանեցին, հետո։ Ձիավոր էին, սուր էին վերցրել, թող կարգին կռվեին։ Ինչ նշանակություն ունի, թե ինչ էին պաշտպանում։ Դե որդի, ինչ որ եղել է, մենք ենք ասում։ Պարտվել ենք, ուզում ենք հասկանալ, թե ինչ ենք պարտվել։ Եվ ասում ենք, անհամաձայն էինք, ծերացել էինք, և այլն։ Հիմա եղած ես է, ինչ որ է, դրա։ Զանգերը կքաշես, չմոռանաս։ Մյուրատը հայր։ Մյուրատը։ Ասում ենք հայր, բայց ես ինչ իմանամ հայր, թե թուրք։ Մի խոսքով ֆրանսացի չէր։ Բայց ինչու էր ֆրանսացիների համար այդքան լավ կռվում։ Բայց մենք չգիտենք Մյուրատը ֆրանսացիների համար լավ էր կռվում, թե արանքներում գլուխ էր բաց։ Զանդայի բասիլիկոսը հայր չէ՞։ Ասիլը, հայր, մայրը եղվարդի աղջիկ էր, հայրս է բաստացի։ Եթե հայրը ուրիշտեղ այդքան ուժեղ թակավորներ են դառնում, Հայաստանում ինչի մի ուժեղ թակավոր չի եղել։ Դե կորի ես տեղից։ Հիմա ես իմ պատասխանն ասեմ, թե հայր Արիշալի, ուժեղ թակավորն ուժեղ նստուկ է ունենում, ուժեղ նստուկը դնում է պինդ գայի, Եվ գա գետին չի խրվում, ծանր գայերը խրվում անցնում են գետնի տակ, այդ պատճառով էլ թակավորի նստուկ ունեցող հայերը գնում ունեցնում են ուրիշի գայերի, պինդ գայերի։ Արուն իթպերը ծաղկել է։ Ծաղկել են հայր սուրբ։ Գետի մեջ մի լոքոզուկ ցատկեց։ Ցատկեց հայր սուրբ։ Աշուկ սուսերն եկել է։ Եկել է հայր սուրբ։ Այդպես։ Այ։ Հայ։ Հայոց պատմության հետ, Հայոց կեղծոտ պատմության հետ գործ չունես։ Աշխարհը գեղեցիկ է, արունգը ծաղկել է,
գետում մի մեծ լոքոտ ձուկ ծատկեց մի մժղուկի համար, գնա որձից, գնա։ Թուքոցոմը տրտմերես մի պայիր։ Սիմոն, Սիմոնը խաչքարը չինում, ոչ, Սիմոնը ճարտարապետ է։ Թուրը խնդրում եմ, թուրը թուր երեխոյի։ Հնդանոթը, հնդանոթը։ Սիմիան բատրատուրը հնդանոթը։ Սիմոնը անգար կպարկանա։ Չի կարող, ինչ գիտես, ինչքան չլինի բատկատունի արյուն կա, չէ՞ չէ։ Թուրը թուր երեխային է, սրա ինչտեն երեխայի սկազան տուս խավալու տղայ է։ Աչկերի ծերևում ավայից կսպանի ես։ Թագավորական գանձերը գտել ու կատաղել է։ Անտեր մնա ապրուստը, ապրուստը կատաղեց նոտը։ Ճարտարապետ դարձավ կատաղել։ Հիմա ինչ անենք, Սիմոն, ինչ անենք, Սիմոն։ Սիմոն, ի՞նչ անենք, Սիմոն! Հիմա տունես, բայց ես չեմ! Տրեք, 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 մի քիչ հեռու խաղաց։ Մենք գերեխայենք, որ խաղա։ Մանի։ Իմաստունես, բայց ես չէի, լավ հակա աչքեր է, բադալի աղջկան սրա համար ուզել են ձեզ։ Բադալի աղջկան սրա համար ուզել են։ Ասել է, սպասիր երեխան մի քիչ լծի, թե լծվեց, մի կարքի կրեսա, գտան, գտան, թե չէ դու, կասու, կասու, Եկը մնաս տակին։ Ոս տետապան Սիմոն երանելու, մեծն չերթերապետ հայոց աշխարի։ Կդրնաս ուղտատեղի, բրադվամ գվրեն Սիմոն, ավանելոյա։ Հավոսներ Սիմոնին մի խանգարեք, մի խանգարեք Սիմոնին։ Վաղվա հորը կհոգա վաղվա հոգսը, այսօր կհոգա այսօրվա հոգսը, բայց դե մենք պետք է կարողանանք մեր անձը հասցնել վաղվա հորը։ Հերապես վաղը կհոգա մեր գերեզմանի հոգսը, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում։ Հերապես վաղը կհոգա մեր գերեզմանի հոգսը։ Աղջկա երկը գիտես, շողեր, չի գիտես, կոմերը կեզ համար չի երկել, որ պատը չկանդվի, պատի մեջ աղջիկ էին դնում, շարող վարպետները և քարը շարում էին, չի գիտես այդ երկը։ Մեջ աղջիկ էին դնում ու քարը շարում էին։ Այո, այս պատի մեջ իբր այդպես թաղված է գլխավոր վարպետի կինը։ Վարպետի կինը։ Այո, գլխավոր վարպետի ջահել կինը, բայց դա սուտ է, շողեր։ Բայց սուտ է։ Սուտ է, շողեր, ով կհամաձայնվի թեկուս մի շատ լավ վանքի համար ինքն իրեն թաղել պատի մեջ, սուտ է, թաղված չէ, շողեր, այս պատի մեջ մաքուր ջրով լվացած գետի ավազ է, երաբլուրի ուչ թեպե կրաքարի շատ լավ կիր, մաքուր ջրով լվացած խիչ, սուտ է, շողեր, շողեր, հանգիշ շնչիր, խնդրում եմ, հանգիշ շնչիր, շունչը կտրվում է, շողեր,
Հանգիս շնչիր շողեր, հանգիս նայիր, այդպես շողեր, վարպետները իպր, որ պատը Ավիտյան կանգուն կենա, որոշել են ում, որ կինը կամ ում, որ աղջիկ առաջինը եկավ, նրան կանգնեցնելու են պատի մեջ. Այս պնդերես երկրի վրա ոչ մի Չինգիզխան չկարողացավ կնքել իր հետքը, իսկ հայ վարպետներն ահա կնքել են իրեն ձեռքը. Հավիտյան, Հավիտյան շողեր, հանգիստ նայր շողեր, հանգիստ նայր, հանգիստ շնչիր, այ այդպես, պատի վրայից նայում են շարող վարպետները, պատի վրայից նայում է վարպետը ած վարպետը, ու տեսնում են, որ հերու, արևոտ, արևոտ, կանաչ, արահետով, գյուղիս դուրս է եկել, ու գալիս է վարպետած վարպետի կինը, դիկին, թաքուհի, հպարտ, լույս կինը, աչքերը սեր ու ծիծաղ է կաթում, վարպետած վարպետի երեք գրուս տղայի մայրը, իր գլխի տեր ամուսնու, պատշարի գործը չի փոխի Բագրատունյաց թախտի հետ, ուղիղ նայիր, այդպես, գյուղից դուրս է եկել, արտերի արանքով, խոտերի միջով, արահետով, հանգիստ հպարտ գալիս է վարպետների համար ճաշ է բերում շողեր, ճաշ ինչ է բերում շողեր. Ահ, խաշած ձու, լավաշ, պանիր, սամիտ. Գեցես, ահ, հած, լավաշ, սամիտ, խաշած ձու, գեցես շողեր, այ, այ, այդպես. Վարպետած վարպետ է նայում է արահետին և երեսը շուր է տալիս, վարպետները նայում են արահետին և երեսները շուր են տալիս, վարպետած վարպետը նայում է արահետին ու դանդաղ լուր լաց է լինում։ Մի պատմիր ճարտարապետ։ Սուտ է շողեր, սուտ է, սահնավել է հետագայի եկած ժողովուրդը, սուտ է, վարպետներից հետո եկած ժողովուրդն է հնարին։ Որտեղից եկած։ Որտեղից եկած, Քրդստանից, ես ինչ գիտեմ որտեղից։ Շողեր, վարպետներից հետո ծնված ժողովուրդը մոռացել է իր պապերի արհեստը, չի կարողացել իր տան համար մի կարգին պատշարել և հնարել է, թե ախր ինքը քարը քարին դնել չգիտի, քարը քարին է դնում և ինքը տակից փախչում, փախչում և հեռվից նայում է ու զարմանում, թե ինչու են կանգուն մնում հների դրած պատերը։ Եվ հնարել է, թե վարպետները, որպեսի պատը ամուր կենա, վարպետի կին են դրել պատի մեջ, այո, կամ շաղախը ձվի դեղնուցով են արել, կամ շաղախի մեջ մաստակ են խառնել։ Ոսկե մազաղ չիք են դրել, ծեղը լծրել ու քարերը շարել։ Այո, ոսկե մազ, աչքերը մեղ հրագույն, մեղ հրագույն, արևոտ, կանաչների միջով շողեր հանգիստ գալիս է, աչքերի ծեր ու ծիծաղ է կաթում, և վարպետած վարպետը լուր լաց է լինում պատի վրա, գալիս նայում է վարպետներին, իր գլխի տեր, իր գրուս երեք երեխայի հայր վարպետած վարպետին, նայում է և աչքերից ուրախություն ու սեր է կաթում, աշխարը լույս, ուրախ, վարպետները թուխ, առողջ, վարպետած վարպետը թագավոր, նայում է արդար արեգակին, իսկ վարպետները նայում են ու հայտնում են իրենց ոչիրը, և նա կանգնում է, հան շողեր, կանգնում է պատի մեջ, այո, և վարպետը կրանում է նրա սուրբ ծնկների դեմ, և դնում է պատի շարը, այդպես, այդպես շողեր, վարպետած վարպետը կրանում է նրա սուրբ կրծքի դեմ, ու դնում սրբատաշ քարի պատի շարը, ու շաղախը լցրում է,
իսկ նա նայում է իր գլխի տեր իր երեք գրոս տղայի հայր ամուսնուն, նայում է կանաչ լուսավոր արահետին, գյուղին, ծորենի արտերին, ու լուր լաց է լինում շողեր, և ամաչում է շողեր, ամաչում է, որ իր կորստով տխրեցնում է վարպետներին, իր արտասոքով պապկեցնում է մարդկան ծիրտը, հան շողեր, ամաչում է մարդկան ստխրացնելու համար։ Ամաչում է ճարտարապետ։ Ամաչում է շողեր, այն ժամանակ ամաչում էին մարդկան ստխրացնելու համար։ Եվ ուզում է մի որևէ տգեղ բան անել, մի որևէ տգեղ խոսք ասել, որպեսի վարպետները բարկանան և իրեն առանց սրտի ցավի թաղեն, բայց չի կարողանում շողեր, չի կարողանում ասել որևէ տգեղ խոսք, լուս է, տխուր, ժպտում է, վարտասվում է, և ուզում է շողեր սրբել մեղրագույն աչքերի մաքուր արտասուքը, բայց ձերքերն արդեն պատի մեջ են։ Սուտ է, սուտ է շողեր, սուտ է, քաղաք Փարիսկա, Եվրոպակա, թեթև անպատասխանատու լկտիորեն գեղեցիկ դավաճանություն, թեթև անպատասխանատու կյանք, ինչ վարպետներ, ինչ վարպետաց, վարպետ, ինչ սամիտ, ինչ լավար, ինչ խարշած ձու, ինչ արահետ, ինչ ազգ, ինչ ժանք, ինչ կամուրջ, ինչ ժանք, ինչ ժանք, ուչ կիրիս է, ուչ թեպ է, հարակիրիս է, Սուտ է շողեր, սուտ է, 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 Ամի բարյուր, բարով եք ակ, բարով ենք եք էլ, բա ուր եք կո էտ հայ սուրպը, աշխատում է, աշխատում է, ճարտարապետն էլ էստեղ է, դու էլ ես աշխատում ճարտարապետն էլ, ես էլ եմ աշխատում ճարտարապետն էլ, Հաչ կարեշ։ Ոնց որ պայմանավորվել է։ Լավ ես ամը։ Ճարտարապետ։ Ինչ է նշանակում, ուժեղ թագավորներն ուժեղ նստուկ են ունենում, իրենց ուժեղ նստուկը դնում են պինդ գահերի, այսօրն անիցված է։ Են ծնդածն է ասել։ Հայր Սուրբն ասաց։ Գնա ասա մեծ-մեծ քիչ խոսիր, դու քո գործին կաց։ Ասում եմ, Վասիլին ինչու Հայաստանում թագավոր չդարձավ, ասում է, ուժեղ թագավորներն ուժեղ նստուկ են ունենում, իրենց ուժեղ նստուկը դնում են պինդ գահերի, այսօրն անիցված է, սխալ է ասում։ Ուժեղ թագավորները ուժեղ նստուկ են ունենում, իրենց ուժեղ նստուկը դնում են պինդ գահերի, այսօրն անիցված է, նստելու ուրիշ տեղ գտիր։ Ճշմարիտ, ճշմարիտ է ասում, բայց թե ինչ է նստուկը ես չգիտեմ։ Gnaire in arce, gnaire.
ասում է սխաչ կարել շինում, հա։ Ա, խաչ կար եմ շինում։ Եսօր, ոտարգի աջուր դելին եմ։ Իմ գործը չի ես կար եմ տաշում։ Դու։ Ա, ես, խաչ կար եմ շինում։ Լավ եսա։ Չեմ շինում։ Ես համար եմ շինում, քո խնդրանքով եմ շինում։ Ես ինչ է եղել այսպես զինված եկել եք։ Հա՞։ Զինված ենք եկել։ Դե լավ, զինված չեք եկել։ Եկել եք ձեր գործանով վարպետի որպիսությունը տեսնեք ու ձեր վարպետին հաց եք բերել, հա՞։ Հացը իհարկե հացի պատրաստությունով ենք եկել։ Բայց ձեր ինչ որ տեսնվել ենք, ձեզ հալալ լինի, ետ չենք ուզում։ Մենակ եկել ենք ասելու, որ դու սարկած խաչքարը չենք ուզում։ Հայմար, դու որ օրվա վարպետ ես, որ խաչքար սարկես ես։ Որ վարպետ չեմ, ոնց են սարկում։ Ինչ ես սարկում։ Խաչքարը հորդ վերա տնգելու։ Հայսում, վաստագետները գալիս են։ Համելին չի նշանակում, ուժեղ թագավորներն ուժեղ մստուկ են ունենում։ Ոչ միայն թագավորներին, այլև զորավարներին, այլև քահանաներին եւ ճարտարապետներին բոլորիս ուժեղ գա է հարկավոր, ուժեղ քահանաները հաստատ կայուն չանիծված օրտնված։ Գնա ցանկերը քաշես, գնա։ Ուրեմն ի՞նչ է նշանակում նստուկ։ Նստուկ, քամակ, յետուկ։ Է, ի՞նչ է, դժգո ես։ Թագավորները բան նստուկ ունենան։ Ահա նրիշ տեսակ, ահա։ Է, գնա, դե գնա, գնա, որքից գնա ցանկերը քաշես։ Գնա։ Ուստի ես ձեզ ասում եմ, մի հոգացեք ձեր բարոնի հոգսը, թերավատներ, թե ինչ պիտի ուտեք վաղը և ինչ պիտի խմեք վաղը և կամ ինչ պիտի հագնեք վաղը, կյանքը չէ որ կերակուրից է ավելի և մարմինը հագուստից։ Ես քու սարքած խաչքարը չեմ ուզում, դու լսներս ես ձեզ չրկ կա չրկ չրկ կա չրկ։ Ինչու չես ուզում։ Այդ դա դու Սիմոնը չես։ Հա, ես Սիմոնն եմ, ասատունը չեմ։ Է, Սիմոնն ես, ասատունը չես։ Բայց հորդ մահով չէիր ուզում Սիմոն լինել, ուզում էիր ասատուր լինել։ Ասատուր, ինչ ես ուզում։ Հրա դու որովա վարպետ ես։ Ես որովա։ Հայ, ասում է որովա։ Բայ ինչ ասեմ, բայ ինչ ասեմ։ Ասպա բայ ինչ ասեմ։ Մանավանդ քուկնիկը։ Ինչ ես ուզում։ Դու խաչքար սարկով չես։ Դու խի սարկով չես։ Դու խի պտի։ Պաշկատանիս չեմ եկել։ Նա մանավանդ քուկնիկը։ Նա մանավանդ քուկնիկը, որ զուք էլ զարդարել պարապ, կողքից պահում է։ Ուզում ես կրիս սարկես, մի անգամի վենչիս կացով տուր, էլի, ինչ ես մանավանդ քուկնիկը, համանավանդ քուկնիկը, իմ կրիկը ինչ։ Հետով է ձի, որ կացի տա։ Ինձ մի խանգարեք, ես աշխատում եմ։ Մենք ես չենք խանգարում, աշխատում ես աշխատի, տղեր կնացի, վերցրեք էլ կնացի։ Ճարտարապետ, Սիմոն իրոք շնորհք ունի, ախր ինքը Սիմոնն է, ճարտարապետ չի։ Սիմոնն է։ Սիմոնն է։ Հեռու, հեռու! Ասատուր, ասատուր, մենք ինչ պայման կապեցինք իրար, ասա։ Ես ես խաչքարն եմ ուզել։ Հայ ասատուր, ոնց աշխատեմ, ախեր դու տանում ես ես խաչքարը, ես ինչին նայեմ, որ աշխատեմ։ Ես ես խաչքարն եմ ուզել։ Նայիր ու աշխատի։ Ասատուր, դու սրան նմանակը չես ուզել։ Ես դրան նմանակն եմ ուզել, դուք էլ խոստացել եք, որ դրան նմանակ ինձ համար կպատրաստեք, մի փուդ չորենել ձրի եմ տվել, բայց դու
դու ոնց ես քու խիղճը կորցրել, որ հանձը տես արել։ Դու ես։ Յա, Սիմոն, Սիմոն, հաճի, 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 ո՞վ է խաչ քարսարքում։ Ավետի պապի Սիմոնը։ Ասա գործ չունես, սայակ նովու ժամանակներն անցել է։ Աշխարհացն է պանջարայե, գաղերում են բեզարիլ է։ Ես սայակ նովասին է, իրակրի թակավորը ո՞վ է։ Անդրանի! Լսեցի, հրեցի, պավի։ Կեզ մատա, լավ միտըտ պահիր, իրակլի թակավորս ուր է։ Ասատուրջան, ասատուր, մի ամիս ինչ ժամանակուր, մի ամիս ամպերելի, մի ամիս, Սայմարդ, մի ամիս։ Մի ամիս ամպերե։ Հա, մի ամիս։ Մի ամիս ամպերե։ Հա։ Եպա որ հանկարծ սարք է, դո դու Սիմոնը չես, դո քուկնիկը շողերը չի, դո քու հոր հոգեհացը ինձնի չտարար, ինչ ես կեզնի ճարտարապետ պատկերացնում, բես էլ եսպես հնձվոր, նստել ես խաչ քարես սարքով, դո որովանից վարտ է դարձար, էդ երբանից դարձար, որ մենք ես քնած, նաց էիք ու չհասկացան։ Ան հասկացած դու ես, դու ես։ Համարվա ամիս է, կո ամբարը չի դատար։ Ինչու, նա ամբար ունի, որ դատար կլինի կամ լինի։ Արշակ ունի ես, Բագրատ ունի ես, Նիկոլայ Ռոմանով թագավորն ես, թե Հովհաննես Թումանյանը։ Անի քաղաքի շինարար ես, ինչ ես, որ այդպես ինչ ես ներկայացնում քեզ, որ խաչ քարես սարքում։ Հա։ Վերցեք տեք տարեք։ Վերցեք։ Ամեն։ Ամեն։ Դանակ։ Մեկնել լիներ ինձ ընգլխիս պայտով, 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 պայտով։ Ինչ է պատահել, հետանոսնի, ինչ է եղել, հը? Վարձապետ, մի խոսքով ես խաչքարը ձեզ պետ չի, ինձ հարկավոր է, ամարվա ամիս է, խոթունձ է, խոթարկ է, եսո Մուրացկանի պես երեսը չեմ թեկել ու ուրիշների վրա, սել եմ լծել, ես եմ բերել, հտեք զգործի համար եմ եկել, Մտքինդ ասա։ Ասացի։ Մտքինդ, հետանոս, մտքինդ։ Ես հերազ եմ տեսել, իմ հերներազում ինձ ասել է, որ ես խաչքարը պահանջել է։ Կամագը դբաց ես։ Ես կատակ չեմ անում վարձապետ։ Է, դու գիտեիր, որ մենք քեզ խաչքար չենք տալու, դու խելիր այդպես անարդար երաս տես, հա? Երազը ես եմ տեսել, վարդապետ։ Կեզ էլ ասեմ, ոնց ես կնել։ Մի ռուքիտ նայիր ու խոսքերիտ նայիր, եթե հարգ ու կարգըդ պահում ենք… Դե, չի կարելի։ Դու ով ես, որ իմ իշխան կեսրարի պահանջին հակառակ կենաս։ Նրանց մտքինը հայց դու կարուց դարպասից միջև հովավանքն է։ Ես եմ բերել այդ գործի համար, ոնց ուզում եք արեք։ Ես խաչքարը, ես էլ դու, տարեք։ Եկեք, տեք, վերցիք, գնացիք, եկեք, վերցիք, գալիդ եմ։ Բերանոս բացել չտաս, թե չէ անից էլ գալիդ եմ որ։ Դետ որ որ ատերտերդ ես, որ օրսնես կամ անից ես։ Հի դու անեց, գիտես որ անից ես։ Սնդաց անդրոն մի ջորի բարձել չգիտես,
Միքայել վարդապետ է դարել անիծում է, անիծիր. Կանից է. Ահա, կանգնած եմ, անիծիր. Տեսնեմ, տեսնեմ, քո անեծքը ինձ ինչ է անում. Անիծիր դե, կանգնած եմ, անիծիր. Ասատուրի հացը կերել ուժ են առել, որ անից են ասատուր են. Ես ընտերանեսք իսկապես չգիտեմ, մեկ-մեկ պետք է գալիս, սովորեցնե իրերի Մակթալինը. Որովհետև անգրագետ ես. Դեք հին հրաշկի առաջ, էդ ով չի անգրագետ. Ուզում եք, ես օրդնեմ, դուք անեցքի տեղ ընդունեք. Ունկերս գիտաք, օրդնեմ, դուք սարսապեք, սարզանգեք. Ոչ, հնամի աստա, աչկարը չի կարելի տանել, որովհետև դեր պիտի լինի մայրաքաղաքանի և մայրաքաղաքանիուն պետք է դրվիցույն աչկարը, որ Վաղամերիկ Մարիամի տապանն է և ոչ թե Մաթոսի գերեզմանակարը. Եկան, ծումկը ծակ է, բայց ունեն շողերը կարկատել է, մեր շալվարը, կրիվ է լինելու, կրիվ է լինելու, արի տեսնենք ովքեր են նրանք և ով են նա, կրիվ է լինելու, իսկ մեր ֆրանսերենը կիսատ մնաց և մեր հայրենը ոչ ոքի հարկավոր չէ, կրիվ է լինելու, իսկ իմ մտքում միայն իմ ծակ շալվարն է, կրիվ է լինելու, ոչ մի կրիվ էլ չի լինելու, ոչ մի ծանկություն չունեմ ձեզ հետ կրվելու, պարոնայք, ես եմ, դուք ով եք, շողեր, շողեր, մեծ-մեծ քիչ խոսենք, չէ շողեր, շողեր, կրիվ է լինելու, իսկ իմ մտքում միայն իմ ծակ շալվարն է, որովհետև 17 տարեկան աղջիկա նման ամեն հանցորդի հետևից սիրտս թրչում է, շողեր, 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 մենք մեզ հերոս դարձրինք է, հերոս դարձրինք շողեր, ամեն անցորդի ետևից սիրտը ստրչում է, բայց մենք այստեղ ենք, եթե մենք այստեղ ենք կնշանակի անիյուն կապված ավանակ չենք, այլ մարդ, մարդ, որի սիրտը տեղի ստրչում է, բայց ինքը կապել է իրեն անիին և գործ է անում, բայց շալվարը ծակ է, շալվարը ծակ է, որովհետև գործը թանկ գործ է, և այս աղքատ ժամանակներով ոչ ոք ուշ չունի առնելու մեր մեծ
այդ գործը, գրիվ է լինելու, գրիվ է լինելու, մեր շողերը կարկատել է մեր շալվարը, հանց եք պերնայք, ես եմ, դուք ով եք, հանց եք, Սիմոն ես անտերը, նորից քանդվեց, մի կարգին թութում պատատիր։